Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Կփորձեմ հանդիպման սկզբնամասում 15-20 րոպեների ընթացքում հակիրճ ընդհանուր գծերով ներկայացնել հարկային համակարգում նախատեսվող փոփոխությունների հիմնական ուղղությունները, այնուհետ մեր հանդիպման երկրորդ մասում ժամանակ կհատկացնենք նաև ձեր հնարավոր հարցերի և դրանց պատասխանների համար։ Բոլորը ձեզ մոտ ունեք մեր կողմից պատրաստված նյութը, կարող եք ընթացքում զուգահեռաբար հետևել։ Խոսելու ենք հետևյալ թեմաներից, ուրեմն նախ առկա իրավիճակի գնահատում պետք է կատարենք հասկանալու համար, թե ինչի համար են առհասարակ նախատեսվող հարկային բարեփոխումները։ Խոսելու ենք հարկային համակարգի փոփոխությունների նպատակների և սկզբունքների մասին, այնուհետ կարճ կանդրադառնանք ժամկետներին, այսինքն թե կառավարությունը ինչպիսի ժամկետներում է պատկերացնում այս բարեփոխումների իրականացումը։ Մենք շատ ուզում ենք կարևորել հարկերի վճարման մշակույթի նորովի մշակույթի ներդրումը, այս առումով այս թեմային նույնպես ժամանակ կհատկացնենք, և մեր հիմնական մասը ըստ էության հարկային համակարգում նախատեսվող փոփոխությունների հիմնական ուղղություններն են։ Այս փաստաթուղթը, որը դուք տեսնում եք ձեր էկրաններին, նախատեսված է այս բարեփոխումների ուղղությունները նախանշելու համար, և հստակ որոշված թիրախային խումբ կա այս փաստաթղթի օգտագործողների առումով՝ տնտեսական հատվածի լրագրողներ, մասնագիտական հասարակական կազմակերպություններ, վերլուծաբաններ, պետական կառավարման մարմիններ և այլ շահառուներ։ Նախ իրավիճակի ախտորոշման հետ կապված մեր կողմից կատարվող վերլուծությունները ցույց են տալիս, որ հայաստանյան տնտեսությունում ստեղծվել է հետևյալ հետաքրքիր իրավիճակը, համաձայն որի արտահանմանը կողմնորոշված տնտեսական գործունեության շահութաբերությունը էականորեն զիջում է երկրի ներքին սպառմանը կողմնորոշված տնտեսական գործունեության շահութաբերությանը։ Պատկերը տեսնում եք ձեր էկրաններին, կարող ենք արձանագրել, որ սկսած 2009 թվականից ոչ արտահանելի ճյուղերում շահութաբերությունը էականորեն գերազանցում է արտահանելի ճյուղերի շահութաբերությանը։ Նույն պատկերն է նաև բնականաբար ներդրումների պարագայում, այսինքն եթե արտահանելի ճյուղերը ունենցած է շահութաբերություն, ներդրումները արտահանելի ճյուղերում իրենց լավ չեն դրսևորում և այդտեղից տեղափոխվում են ոչ արտահանելի, այսինքն երկրի ներքին սպառմանը կողմնորոշված ճյուղեր։ Սա բնականաբար անհանգստացնող երևույթ է, ինչու, որովհետև մենք չենք կարող մեր տնտեսության հեռանկարային զարգացման տեսլականը չկապել արտահանման հետ, որովհետև մենք ունենք փոքր բաց տնտեսություն, հետևաբար մենք պետք է մեր ազգային տնտեսության հեռանկարային զարգացումը անպայմանորեն կապենք արտահանման հնարավորությունների ընդլայնման հետ։ Ինչպիսի նպատակներ ենք նախանշել։ Առաջինը արդեն պարզ է՝ ներդրումային գրավչության բարձրացում, տնտեսական ակտիվության մակարդակի բարելավում, արտահանման և տնտեսական աճի կայուն տեմպեր, և երկրորդը ունենալ հարկաբյուջետային կայունություն, այսինքն այս բարեփոխումները որևէ կերպ մեր ընկալմամբ չպետք է վնասեն մեր հարկաբյուջետային կայունությանը։ Այս էջում նպատակները իրենց համապատասխան քայլերով ավելի մանրամասն ցուցադրված են, թույլ տվեք առանձնապես կանգնել սրա վրա։ Հաջորդ էջում ներկայացված են հարկային համակարգի սկզբունքները։ Մենք փորձել ենք սկզբնապես նախանշել կարևոր սկզբունքներ և բարեփոխումների ամբողջ ընթացքը կառուցել այս սկզբունքների վրա։ Որոնք են դրանք։ Առաջին, որ պետական բյուջեի եկամուտների տեսանկյունից ունենանք չեզոքություն, այսինքն այս փոփոխություններից լրացուցիչ հարկային եկամուտներ կառավարությունը չի ակնկալում, բայց միևնույն ժամանակ չի ցանկանում, որպեսզի ունենանք հարկային եկամուտների կորուստ ապահովելու համար հարկաբյուջետային կայուն իրավիճակ։ Երկրորդ սկզբունքը ուղղակիորեն բխում է կառավարության ծրագրից։ Եթե նայեք, այնտեղ ունենք շատ հստակ ծրագրային դրույթ, որի շրջանակներում նախատեսվում է, որ առաջիկա տարիներին հարկային քաղաքականության շրջանակներում ուղղակի հարկերի գծով բեռը պետք է նվազեցվի, և անուղղակի հարկերի ու գույքային հարկերի գծով հարկային բեռը պետք է բարձրացվի։ Ամբողջ աշխարհն է գնում այս ճանապարհով, և այս առումով մենք նույնպես բացառություն չենք, և սա ունի իր հստակ տնտեսագիտական հիմնավորումը։ Երրորդ սկզբունքը հարկային համակարգի պարզեցումն է։ Անընդհատ շփվելով մասնագիտական հանրության հետ, գործարարների հետ, մասնագիտական հասարակական կազմակերպությունների հետ, մենք անընդհատ ստանում ենք այս ազդակները, որ հարկային օրենսդրությունը դեռ պարզեցման տեղ ունի, և այդ պարզեցումը իր հետ բերում է նաև կանխատեսելիություն,
եւ այս առումով սա նույնպես որդեգրել ենք որպես հիմնական սկզբունք։ Հարկային համակարգի արդարություն, սա նույնպես շատ կարևոր է, երբ որ ես կհասնեմ հարկերի վճարման մշակույթի ձևավորմանը, կտեսնեք, որ այն նույնպես խարսված է հարկման արդարության սկզբունքի վրա, այսինքն եթե հարկ վճարողի ընկալումներում հարկային համակարգը չի բնութագրվում արդարության չափորոշիչներով, մարդիկ դժկամությամբ են վճարում իրենց հարկերը, այսինքն այս առումով շատ կարևոր է, որպեսզի մեր հարկային համակարգը բնութագրվի արդարության սկզբունքով։ Եվ փոփոխությունները մենք պատկերացնում ենք համապարփակ, այսինքն ոչ տեղային։ Հակառակ պարագայում մենք կունենանք իրավիճակ, երբ որ տարեկան մի քանի անգամ ստիպված կլինենք վերանայել հարկային օրենսդրությունը, սա նույնպես լավ երևույթ չէ, որովհետև բացական ազդակներ է հղում հնարավոր ներդրողներին, գործարար հանրությանը, որովհետև բնականաբար վերջիններս նախընտրում են ունենալ կայուն և կանխատեսելի հարկային միջավայր, իսկ հաճախակի կատարվող փոփոխությունները բնականաբար վնասում են այս կայունությանը։ Այս առումով կառավարությունը հակված է ունենալ համապարփակ փոփոխություններ, որպեսզի հնարավոր լինի խուսափել տեղային լոկալ խնդիրների լուծման նպատակով կատարվող փոփոխություններից։ Ժամկետների հետ կապված կարճ խոսեմ, ուրեմն նախատեսվում է, որ առաջին փուլի օրենսդրական փոփոխությունները կընդունվեն գալիք տարվա հունվար-փետրվար ամիսների ընթացքում, որոնք ուժի մեջ կմտնեն 6 ամիս հետո, և երկրորդ փուլի փոփոխությունները արդեն, որը հիմնականում վերաբերում է գույքային հարկերի բարեփոխումներին, կիրականացվի 2019 թվականի ընթացքում և կիրառվի 2020 թվականից։ Հարկերը վճարելու մշակույթի հետ կապված մենք 4 դրվագ ենք առանձնացրել, որոնք են դրանք։ Առաջին, պետությունը որպես գործընկեր, այսինքն որպես բաժնետեր պետք է ընկալվի գործարարների աչքերում։ Ինչու, որովհետև, գիտեք, ստացված շահույթից վճարվում է շահութահարկ, և այդ շահութահարկը ըստ էության պետության մասնաբաժինն է ձեռնարկատիրական գործունեության արդյունքից, շահույթից։ Այս առումով մենք պատկերացնում ենք, որ հարկ վճարողը գիտակցաբար պետք է հարկերը վճարի, հաշվի առնելով, որ պետությունը ըստ էության չգրված բաժնետերը իր ձեռնարկատիրական գործունեության մեջ։ Հաջորդը հարկերի դիմաց բարիքի ստացումն է։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի հարկ վճարող ցանկացած սուբյեկտ լինի, դա ֆիզիկական անձ թե ձեռնարկատեր, վստահ լինի, որ իր կողմից վճարված հարկերը ուղված են Հայաստանի Հանրապետության քաղաքացու բարեկեցությանը, հանրային բարիքների ձևավորմանը, եւ որ այդ միջոցները կառավարվում են արդյունավետ, օգտավետ եւ խնայողաբար։ Հաջորդ դրվագը հարկային բեռի արդարացի բաշխումն է, որի մասին արդեն խոսեցի, եւ վերջինը արտոնյալների բացառում։ Սա ըստ էության հարկման հավասարության սկզբունքից բխող ածանցյալ սկզբունք է, և ենթադրում է, որ որևէ մեկը չպետք է արտոնյալ լինի, բոլորը պետք է վճարեն իրենց հասանելի հարկերը, որպեսզի դրանով իսկ անհավասար մրցակցության մեջ չմտնեն իրենց մրցակիցների նկատմամբ։ Հիմա անդրադառնանք հարկային համակարգի հիմնական փոփոխություններին։ Հարկման համակարգերի բազմազանության բացասական կողմերն եմ ուզում ձեզ ներկայացնել։ Այսօր մենք ունենք 5 աստիճանի հարկային համակարգեր, առաջ գնալով փորձեմ ներկայացնել այդ հարկման համակարգերը, որոնք են դրանք. ինքնազբաղված անձանց հարկման համակարգ, ընտանեկան ձեռնարկատիրության հարկման համակարգ, արտոնագրային հարկի համակարգ, շրջանառության հարկի համակարգ և հարկման ընդհանուր համակարգ, որի շրջանակներում վճարվում է ավելացված արժեքի հարկ և շահութահարկ։ Հիմա, որոնք են այսպիսի բազմազանություն ունենալու բացասական կողմերը։ Մենք առանձնացրել ենք դրանցից 7-ը, բայց կարծում ենք, որ դրանք շատ ավելին են։ Առաջին, հարկային օրենսդրության բարդություն։ Ունենալով 5 աստիճան հարկային համակարգեր, մենք ըստ էության արհեստականորեն բարդացնում ենք մեր հարկային օրենսդրությունը, որովհետև այդ հարկման համակարգերի միջև կապերը, այս կամ այն համակարգից մյուսին անցումը, օբյեկտիվորեն բարդացնում են հարկային օրենսդրությունը։ Սա բնականաբար լավ երևույթ չէ։ Հաջորդը, որ ստեղծում են օրենսդրական անորոշություններ և հակասություններ, որքան էլ որ մանրազնին ուսումնասիրվում են այս անորոշությունները և պարբերաբար անդրադարձ է կատարվում դրանց, գործնականում ստացվում է այնպես, որ հնարավոր չի լինում դրանցից ամբողջությամբ ձերբազատվել։ Հաջորդը, հարկային բեռի անհամաչափություն։ Պատկերացրեք, եթե մենք ունենք 5 աստիճան հարկային համակարգ, նշանակում է, մենք պետք է ձգտենք այդ բոլոր 5 հարկային համակարգերի միջև ապահովել հարկային բեռի հավասարություն, որը գործնականում շատ բարդ լուծելի խնդիր է։ Այսինքն,
միևնույն գործունեության տեսակով զբաղվող տնտեսավորող սուբյեկտը, լինի նա շրջանառության հարկի համակարգում, թե ավելացված արժեքի հարկի համակարգում, նախ ընտրելի է որպեսզի վճարի միևնույն չափի հարկ, բայց գործնականում ինքներդ էլ պատկերացնում եք, հասկանում եք, որ դա բարդ լուծելի խնդիր է։ Եվ այս առումով հարկային համակարգերի այս բազմազանությունից ձերբազատվելը կնպաստի այս խնդրի լուծմանը։ Ֆինանսական արդյունքների եւ հարկի միջև կապի իսպառ բացակայություն։ Մենք ունենք հարկման համակարգեր, որտեղ վճարվող հարկի մեծությունը ընդհանրապես կախված չէ ֆինանսական արդյունքի հետ, շահույթի հետ, օրինակ արտոնագրային հարկի համակարգը։ Հարկը հաշվարկվում է որոշակի չափորոշիչների հիման վրա, ենթադրենք աշխատատեղերի քանակ, եւ ըստ էության որևէ ուղիղ կապ չկա այդ գործունեության շահութաբերության եւ վճարվող հարկի միջեւ, այսինքն բարձր շահութաբերությամբ աշխատողն էլ վճարում է նույնքան արտոնագրային հարկ, որքան ցածր շահութաբերությամբ աշխատողը։ Սա բնականաբար հարկման արդարության սկզբունքից չի բխում։ Հաջորդը, հարկման այլընտրանքային համակարգերում արհեստականորեն տեղավորվելու այդ մոլուցքը։ Եթե մենք ունենք բազմաթիվ տարբեր հարկման համակարգեր եւ այս կամ այն հարկման համակարգը ենթադրում է ավելի ցածր հարկային բեռ, օրինակ շրջանառության հարկի համակարգը, բնականաբար այլ հավասար պայմաններում ավելի բարձր հարկային համակարգում գործող տնտեսավորող սուբյեկտները փորձում են տեղավորվել ավելի ցածր հարկային բեռ ենթադրող միջավայրում։ Եվ սա ըստ էության լուրջ խնդիր է մեզ համար, որովհետեւ այն մեղմ հարկային պայմաններ նախատեսող համակարգը իրականում նախատեսված էր ենթադրենք փոքր տնտեսավորող սուբյեկտների համար, բայց ավելի խոշորները, ունենալով տնտեսական շարժառիթներ, փորձում են արհեստականորեն մասնատվել եւ տեղավորվել ոչ իրենց համար նախատեսված հարկային համակարգերում։ Սա բնականաբար նորից խիստ անցանկալի երևույթ է։ Հաջորդը գործակների փաստաթղթավորման հետ կապված խնդիրներն են։ Հարկման համակարգերի բազմազանությունը իր հետ բերում է գործակների թերի փաստաթղթավորում։ Ինչու՞, որովհետեւ քիչ առաջ արդեն խոսեցինք այն մասին, որ կան հարկման համակարգեր, որտեղ ընդհանրապես ֆինանսական արդյունքները էական չեն։ Հետևաբար տնտեսավորող սուբյեկտները մոտիվացված չեն ունենալու իրենց ձեռքբերումները հիմնավորող փաստաթղթեր, որովհետև միևնույնն է վճարում են նույն չափի հարկ։ Այս պարագայում, եթե գործարքի մի կողմը մոտիվացված չէ իր կատարած գործարքը փաստաթղթավորելու, մյուս կողմի համար շատ դժվար է համոզել իր գործընկերոջը գործարքը փաստաթղթավորել։ Եվ վերջինը վարչարական դժվարություններ։ Արդեն ինքնին հասկանալի է, որ այս հարկման համակարգերի բազմազանությունը իր հետ բերում է վարչարական բարդությունների մեծ ռեսուրսների ծախսի։ Հիմա իմանալով հանդերձ, որ հարկման այլընտրանքային համակարգերի բազմազանությունը վատ բան է, ինչու չենք հրաժարվում դրանից։ Պարզվում է, որ մենք ունենք նաև սահմանափակումներ, օբյեկտիվ սահմանափակումներ, որոնց հետ չենք կարող հաշվի չնստել։ Որոնք են դրանք։ Մենք առանձնացրել ենք 3 հիմնականները. հարկային հաշվառման ծախսատարություն եւ ռեսուրսների բացակայություն։ Պարզվում է, որ մենք դեռևս պատրաստ չենք ամբողջությամբ անցնելու հարկման ընդհանուր համակարգի, ինչու շատ պարզ պատճառով, որովհետեւ ունենք տնտեսավորող սուբյեկտների մի մեծ բանակ, 60-65 000 տնտեսավորող սուբյեկտներ, որոնք չեն կարող, չունեն բավարար ռեսուրսներ, մասնագիտական հմտություններ ու կարողություններ հաշվառելու իրենց հարկային պարտավորությունները հարկման ընդհանուր համակարգի պայմաններում, որովհետև դա ենթադրում է որոշակի գիտելիքների պաշար, ու եթե նրանք անձամբ չունեն այդ գիտելիքները, պետք է մասնագիտական ներուժ ներգրավեն, որը արդեն ծախս է իրենց համար։ Այս պարագայում հարկման այլընտրանքային համակարգերը լուծում են ըստ էության հարցը, որովհետև էականորեն պարզեցնում են հարկային հաշվառումը, օրինակ շրջանառության հարկի համակարգը։ Հաջորդը, հարկային վարչարության իրականացումը ծախսեր օգուտներվելության տեսանկյունից հիմնավորված չէ։ Կան ոլորտներ, որտեղ իրականացվող ձեռնարկատիրական գործունեությունից ակնկալվող հարկերը այնքան քիչ են ֆիսկալ առումով, այնքան, թույլ տվեք այսպես ձևակերպել, ոչ հետաքրքիր, որ իմաստ չունի այդ հարկերը հավաքագրելու համար կատարել մեծ ծավալի ծախսեր պետական բյուջեից։ Այսինքն, պետությունն էլ, պատկերացրեք, մի տնտեսվարող, որը պետք է գնահատի, թե միավոր հարկի հավաքագրման վրա որքան ռեսուրս է ծախսում, եւ եթե դրանք մոտավորապես հավասար են, ստացվում է, որ միգուցե եւ իմաստ չունի, որպեսի այդ հարկը գանձվի, միգուցե պետք է այդ փոքր տնտեսվարող սուբյեկտներին հնարավորություն ընձեռել, որպեսի նրանք աշխատեն հարկերից ազատված միջավայրում, ու երբ որ կկայանան, կձևավորվեն որպես լուրջ տնտեսվարող սուբյեկտներ, այդ պահից սկսած նոր նրանց նկատմամբ վարչարություն իրականացվի եւ հարկային եկամուտներ ակնկալվեն նրանցից։ Եվ երրորդը, գործնականում կան ոլորտներ, որտեղ անհնար է ուղղակի հարկային վարչարություն իրականացնելը հարկման ընդհանուր համակարգի պայմաններում, որովհետև չես կարող արդյունավետ
հսկողություն սահմանել իրացման շրջանառությունների նկատմամբ, օրինակ հանրային տրանսպորտը։ Բնականաբար հսկիչ ջրամարխային մեքենաներ չեն կարող տեղադրել, իհարկե աշխարհում այլ ավելի քաղաքակիրթ լուծումներ կան, երբ որ էլեկտրոնային կառավարման համակարգեր են կիրառում, տոմսերի հաշվառման համակարգեր են կիրառում, բայց ցավոք այս պահին մենք այդ լուծումները դեռևս չունենք մեր երկրում, բայց այդ ուղղությամբ բնականաբար մտածում ենք։ Գործող հարկային համակարգի մասին արդեն խոսեցինք, հիմա այս հաջորդ էջերում պարզապես նկարագրական մաս է, թույլ տվեք անցնել սրանց վրայով ու հասկանալ, թե ինչ ենք առաջարկում գործող հարկային համակարգի փոխարեն։ Ինչպես տեսակ, 5 աստիճան բուրգի փոխարեն առաջարկում ենք 3 աստիճան բուրգ, որի առաջին մակարդակը միկրոձեռնարկատիրության հարկման համակարգն է, որը ինչ է իրենից ներկայացնում ըստ էության նախորդ երկու համակարգերի միավորումը, որոնք էին դրանք՝ ինքնազբաղված անձանց հարկման համակարգ և ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտների հարկման համակարգ։ Այս երկուսի փոխարեն ըստ էության առաջարկում է միկրոձեռնարկատիրության հարկման համակարգը։ Հաջորդը շրջանառության հարկի համակարգն է։ Շրջանառության հարկի համակարգը բնութագրվում է իր հիմնական չափորոշիչներով, այսինքն փոքր ձեռնարկատիրության իրական շրջանակն ենք փորձելու հստակեցնենք և այդ շրջանակի տնտեսավոր սուբյեկտերին տեղավորել շրջանառության հարկի համակարգում։ Բնականաբար պահպանվում է պարզ հարկային հաշվառման և մեղմ հարկային վարչարության քաղաքականությունը։ Մի կարևոր դրվագ եմ ուզում անդրադառնալ ձեզ հետ միասին, տեսեք, մեր ընկալման մեջ շրջանառության հարկի համակարգը միշտ ընկալվել է որպես հարկման արտոնյալ համակարգ, ինչու, որովհետև նույն գործունեության տեսակով, եթե զբաղվենք ավելացված արժեքի հարկի համակարգում, վճարելու ենք առնվազն 2-2.5 անգամ ավելի շատ հարկ, իդեմս ավելացված արժեքի հարկի և շահութահարկի, քան կվճարենք, եթե լինենք շրջանառության հարկի համակարգում։ Սա նորմալ չէ, որովհետև հակադրվում է քիչ առաջ մեր նշած սկզբունքներից արդարության սկզբունքին, այսինքն որ չպիտի լինի այնպես, որ միևնույն գործունեության տեսակով զբաղվողները, լինելով տարբեր հարկման համակարգերում, վճարեն էականորեն տարբեր չափի հարկեր։ Այս խնդիրը լուծելու համար քննարկվել է նաև շրջանառության հարկի դուրիքաչափերի բարձրացման նպատակահարմարության հարցը, որպեսզի շրջանառության հարկի համակարգը լինի ոչ թե արտոնյալ, այլ այլընտրանքային, այսինքն տնտեսարող սուբյեկտները թող իրենք ընտրեն, որ համակարգում գործեն, բայց թող հարկային բեռը լինի միևնույնը։ Ավելին, միջազգային պրակտիկայում կա այսպիսի տենդենս, որ այն հարկային համակարգերը, որոնք ավելի պարզ հարկային հաշվառում են ենթադրում, ավելի մեղմ հարկային վարչարություն են ենթադրում, ենթադրում են նաև մի փոքր ավելի բարձր հարկային բեռ, այսինքն տնտեսարող սուբյեկտը, որը տնտեսում է հարկային հաշվառման վրա, պետք է պատրաստ լինի մի փոքր ավելի շատ վճարել։ Իրականում սա մեր ձգտումներ, բայց մենք չենք գնացել այդ ճանապարհով, որովհետև չենք եկել այն համոզման, որ կարող ենք այս փուլում շրջանառության հարկի դուրիքաչափերը բարձրացնել, բայց սա տնտեսագիտորեն մեր կարծիքով հիմնավորված մոտեցում կլիներ։ Եվ վերջինը մեզ հայտնի հարկման ընդհանուր համակարգն է։ Այստեղ նորից ունենք փոփոխություններ, որի մասին թերևս առիթ կլինի խոսենք։ Նախատեսվում է շահութահարկի դուրիքաչափը 2020 թվականի հունվարի 1-ից 20%-ի փոխարեն սահմանել 18%։ Անցնենք առաջ։ Այստեղ բնութագրված է միկրոձեռնարկատիրության հարկման համակարգը, հիմնական չափորոշիչներին առաջարկում եմ կարճ անդրադառնալ, ուրեմն իրացման շրջանառության առավելագույն շեմը 20 միլիոն դրամ, գործունեության տեսակներից սահմանափակված են ըստ էության միայն մասնագիտական ծառայությունները, գաղափարն այն է, որ այս ծառայություններով զբաղվողները ունեն բավարար մասնագիտական գիտելիքներ, իրենց հարկային պարտավորությունները ինքնուրույնաբար և օրենքով, սահմանված կարգով հաշվարկելու և կատարելու համար, հետևաբար իմաստ չունի նրանց համար նախատեսել միկրոձեռնարկատիրության հարկման համակարգ, որոնք են դրանք՝ հաշվապահական, աուդիտորական, փորձագիտական, խորհրդատվական, փաստաբանական, իրավաբանական և այլն, նման մասնագիտական ծառայություններ։ Վարձու աշխատողների թվականակը չի սահմանափակվում, ի տարբերություն ներկայիս ընտանեկան ձեռնարկատիրության հարկման համակարգի, գիտեք, որ միայն ընտանիքի անդամները կարող են ներգրավել ձեռնարկատիրության շրջանակներում, միկրոձեռնարկատիրության հարկման համակարգում տրված է ազատության լայն շրջանակ, ցանկացած անձ կարող է ներգրավել որպես վարձու աշխատող, ընդ որում աշխատողների թվականակը նույնպես սահմանափակված չէ։ Մենք երկար քննարկել ենք այս հարցը, ունենալ առավելագույն թվականակ աշխատողների համար, մասնավորապես 3, 4 կամ 5, բայց վերջում որոշվեց, որ
աշխատողների թվականակը չի սահմանափակվում, որովհետև միևնույն է, արդեն իսկ իրացման շրջանառության առավելագույն շեմ կա։ Գործունեության իրականացման վայրերի քանակը նույնպես չի սահմանափակվում։ Շրջանառության հարկի շեմի հետ կապված պետք է նշեմ, որ մեր շրջանառած նախագծով առաջարկվում է նորից վերականգնել շրջանառության հարկի բարձր 115 միլիոն դրամի շեմը։ Գիտեք, որ եթե նոր օրենքներ չեն ընդունվում, 2019 թվականի հունվարի 1-ից օրենսգրքի ուժով շրջանառության հարկի շեմը 115 միլիոնից իջնում է 58.35 միլիոն հարյուրորդական սահմանագծին, բայց քննարկումների արդյունքում նորից նախնական որոշում ունենք շեմը դեռևս պահպանելու 115 միլիոն դրամի չափով, և այս առումով մեր նախագիծը տալիս է համապատասխան լուծում։ Հիմա առադառնանք թերևս ամենամեծ հետաքրքրություն ներկայացնող հարցերից մեկին՝ եկամտային հարկի դրույքաչափեր։ Միանգամից ցանկանայի նշել, որ մենք դիտարկել ենք մեկ տասնյակից ավել այլընտրանքային սցենարներ հասկանալու համար, թե որ սցենարն է ամենից նախընտրելին, բայց մինչև սցենարներին անցնելը ես ուզում եմ մենք կարճ քննարկենք ու հասկանանք մեզ համար որն է եկամտային հարկի բարեփոխումների հիմնական նպատակը։ Որպես նպատակներ թերևս երկուսը կարելի առանձնացնել, որպես հնարավոր նպատակներ։ Առաջին՝ վերաբաշխողական գործառույթի ընդգծում, այսինքն որպեսզի հարկման համակարգը իրապես պրոգրեսիվ լինի, բարձր եկամուտներ վաստակողները վճարեն ավելի շատ, քան ցածր եկամուտներ վաստակողները, սա կարող է լինել նպատակ։ Եվ երկրորդ նպատակը կարող է լինել առհասարակ աշխատանքի հարկի նվազեցումը, որպեսզի արտադրողական աշխատուժը դառնա պահանջված, որպեսզի աշխատատար գիտելիքահենք արտադրությունները լինեն մրցունակ, որի հիման վրա կարող ենք մենք կապել մեր երկրի հեռանկարային զարգացման տեսլականը, և որը նաև հնարավորություն կընձեռի ազգային տնտեսությունը դարձնել ավելի մրցունակ, արտահանմանը կողմնորոշված և տնտեսական աճ ապահովող։ Հիմա հասկանանք, թե որ սցենարներից յուրաքանչյուրը ինչպես է լուծելու մեր այս կամ այն խնդիրը, և ըստ այդմ հասկանանք, թե ինչու է ընտրվել եկամտային հարկի հաստատում 23% դրույքաչափի սցենարը։ Ուրեմն արագ անցնենք սցենարների վրա։ Առաջինը, օրինակ, ենթադրում է երկաստիճան պրոգրեսիվ դրույքաչափերի սանդղակ, մինչև 500 000 դրամը 20%, գերազանցող մասի համար 25%։ Ներքևում նշված է հարկային եկամուտների տարեկան կորստի գնահատված մեծությունը՝ շուրջ 47 միլիարդ դրամ։ Ամենաներքևում նշված է հարկային եկամուտների կորուստը վերականգնելու համար անհրաժեշտ լրացուցիչ բազան եկամտային հարկի, այսինքն մենք պետք է այլ հավասար պայմաններում շուրջ 35.7%-ով ընդլայնենք մեր եկամտային հարկի բազան, աշխատավարձի ֆոնդը, եթե մեր բառերով ասելու լինենք, որովհետև հիմնականում աշխատավարձից է գանձվում եկամտային հարկը, իհարկե այլ եկամտատեսակներից նույնպես, բայց հիմնականում աշխատավարձից։ Ինքներդ տեսնում եք, որ այս սցենարը ենթադրում է շատ մեծ հարկային եկամուտների կորուստ, որը հարկաբյուջետային կայունության տեսանկյունից խիստ ռիսկային է, 47 միլիարդ դրամ։ Հաջորդիվ կներկայացնեմ 3 սցենար, 1-1, 1-2 և 1-3 ենթակետերով, որոնք նորից 20 և 25% դրույքաչափերի հարաբերակցությունը ենթադրում, բայց շեմերը արդեն փոխված։ Նախորդ տարբերակում շեմը 500 000 դրամ էր, հաջորդ տարբերակում 150 000, 200 000, 250 000։ Երկրորդ սցենարը ենթադրում է գործող դրույքաչափերի պահպանում 23, 28 և 36, սակայն հարկային կրեդիտների տրամադրում ամսական 10,450 դրամ անկախ ամսական եկամտի չափից, այսինքն բոլորին հնարավորություն է տրվելու ըստ այս սցենարի ամսական 10,450 դրամ ունենալ հարկային կրեդիտ, որը միջազգային պրակտիկայում ընդունված մոտեցում է և կարող է ծախսվել կրթության, առողջապահության, ապահովագրության, վարկերի սպասարկման վրա և այլն։ Սա ընտրված թիվ է, որը մոտավորապես համապատասխանում է աղքատության ստորին շեմին հաշվարկային չափով, այսինքն եթե հարկից անցնենք եկամտի, հա՞։ Բնականաբար սա կարող է թվալ ավելի նախընտրելի տարբերակ, որովհետև քիչ հետո կտեսնենք, որ այս տարբերակը վերաբաշխման գործառույթը շատ լավ է իրականացնում, բայց հարկային եկամուտների հնարավոր կորուստը սարսափելի մեծ է, 73 միլիարդ դրամ։ Հաջորդ սցենարը նորից ենթադրում է դրույքաչափերի պահպանում, սակայն չհարկվող շեմ ամսական 30 000 դրամի չափով, բայց ոչ թե բոլորի համար, այլ միայն ամսական մինչև 100 000 դրամ եկամուտ ստացողների համար։ Հարկային եկամուտների կորուստը 27 միլիարդ դրամ։ Եվ այսպես շարունակ,
4-րդ սցենար, որը ենթադրում է ամսական 55,000 դրամ չարկվող շեմ նորից մինչև 100,000 դրամ ստացողների համար, 5-րդ սցենար, որը մի քիչ նման է նախորդին, միայն այն տարբերությամբ, որ այստեղ ոչ թե չհարկվող շեմ է լինելու, այլ մինչև 55,000 դրամ եկամուտները հարկվելու են 0% դրույի քաչապով։ Սրա տարբերությունը կայանում է նրանում, որ ըստ էության բոլոր եկամտային խմբերը մնում են իրենց տեղում, այսինքն 55,000 դրամի չափով ներքև չեն իջնում, պարզապես առաջին 55,000 դրամը հարկվում է 0% դրույի քաչապով, սրա կորուստը թերևս ամենամեծերից է 87 միլիարդ դրամ։ Ունենք հաջորդիվ հաստատուն դրույի քաչապերի 3 այլ ընտրանքային սցենարներ՝ 20%, 23% և 25%, համապատասխանաբար տեսնում եք հարկային եկամուտների կորուստը։ 20%-ի պարագայում շուրջ 65 միլիարդ դրամ, 23 ընտրված, մեր կողմից ընտրված սցենարի դեպքում 27.5 միլիարդ դրամ և 25%-ի պարագայում 600 միլիոն դրամ։ Բնականաբար ամենաքիչ կորուստ ենթադրողը վերջինն է, որովհետև 25%-ը մոտավորապես հավասար է այսօրվա արդյունավետ դրույի քաչապին, որը 25.1, 25.2 միջակայքում է տարածվում։ Եվ 9-րդ սցենար, 20, 25 և 36% դրույի քաչապերի հարաբերակցություն է ենթադրում։ Առաջարկում եմ սցենարների հետևանքները ամփոփել այս ցուցադրված էջում, ինչպես տեսնում եք, ընտրված սցենարը կարմիրով է ներկված, հիմա ես բացատրեմ, թե ինչ նշանակություն ունեն այս կարմիր և կապույտ գույները։ Որքան կարմիրը մուք է ընդգծված, այդքան հարկային բեռը ավելի մեծ չափով է նվազեցվում համապատասխան սցենարի դեպքում, որքան կապույտն է մուք, այնքան ավելի քիչ չափով է նվազեցվում, հա, ու դուք տեսնում եք այս եկամտային ֆոնի փոփոխությունը, կարմիրից սպիտակ, հետո բաց կապույտ ու հետո ավելի մուգ կապույտ։ Ամենաառաջին սյունակում ձախ կողմում նշված են մեր եկամուտների դեցիլային խմբերը, այնուհետ երկրորդ սյունակում հարգճողների թվականակը, որոնք գտնվում են այդ դեցիլային խմբերում, հետո այդ խմբերը տոկոսային արտահայտությամբ։ Եթե անկեղծ նայելու լինենք, կտեսնենք, որ օրինակ 5-րդ սցենարը ենթադրում է, որ ավելի վերաբաշխողական է ըստ էության, բայց ինչու չի ընտրվել այս սցենարը։ Այն պարզ պատճառով, որ մեր դիտարկած սցենարները ու եթե անգամ անկախ հետազոտողները ինքնույնաբար փորձեն այլ սցենարներ դիտարկեն, կարող են գալ հետևյալ պարզ հետևությանը, ճշմարտությանը, որ հարկային եկամուտների իրական վերաբաշխում ապահովելու համար ստիպված ենք լինելու ընտրել այնպիսի սցենար, որը ենթադրելու է ավելի քան 80 միլիարդ դրամ հարկային եկամուտների կորուստ։ Եթե մենք ընտրում ենք դրանից պակաս հարկային եկամուտների կորուստ ենթադրող սցենար, մենք ըստ էության չենք կարողանում լուծել եկամուտների արդյունավետ վերաբաշխման խնդիրը, ու հետևաբար ստացվում է, որ չլուծելով հանդերձ մեր առջև դրված այն հիմնական նպատակներից մեկը, մենք ունենում ենք եկամուտների սարսափելի մեծ կորուստ, որը լուրջ հարված է մեր հարկաբյուջետային կայունությանը։ Մեր ընտրած սցենարը ըստ էության 7-րդն է, և այս էջում դուք տեսնում եք, որ 7-րդ սցենարը մոտ է այսօրվա կորին ըստ էության, այսինքն, այո, մենք հայտարել ենք, որ այս փոփոխությամբ, այս փուլում մենք եկամուտների վերաբաշխման հարց չենք լուծում, մենք լուծում ենք ազգային տնտեսության մրցունակության բարձրացման հարց, որովհետև եկամուտների վերաբաշխման գործառույթի ազդեցությունը այնքան թույլ է, այսինքն, օրինակ, պայմանական օրինակով եթե նայելու լինենք, 200,000 դրամ ստացողի համար ինչու 200,000, որովհետև մոտ մեր միջին ամսական աշխատավարձին, իր համար ըստ էության սցենարներից եւ ոչ մեկը էական հարկային բեռի նվազեցում չէր ենթադրելու, այսինքն նրա տնօրինվող եկամուտը էականորեն չէր ավելանալու, նրա կյանքի որակը էականորեն չէր բարելավելու, բայց փոխարենը, քանի որ գործ ունենք շուրջ 600,000 վարձու աշխատողների հետ, պետության միջոցները ըստ էության փոշիացվելու էին, այսինքն չլուծելով հանդերձ հիմնական խնդիրը, ունենալու ենք հարկային եկամուտների կորուստ։ Դրա համար մենք ընտրել ենք այն տարբերակը, որը թեև մի փոքր պակաս հարկային եկամուտների կորուստ է ենթադրում, բայց մեր առջև դրված երկու խնդիրներից գոնե մեկը մեր ընկալմամբ լուծում է։ Անցնենք առաջ, շահութարկի դրույի քաչապի նվազեցման մասին արդեն խոսեցի, սա կարծում եմ շատ կարևոր ու դրական ազդակ է մեր դերտեղողների համար, ունենք ժամանակ։ Փորձենք եւս 5 րոպեում ավարտել ու անցնել հարցերին։ Ակսիզային հարկի դրույի քաչապերի բարձրացում։ Գիտեք, որ այս քաղաքականությունը նոր չէ, այս քաղաքականությունը արտացոլված է հարկային օրենսգրքում եւ սկսած 2017 թվականից անգամ,
մենք շարունակաբար բարձրացնում ենք ծխախոտի արտադրանքի եւ ալկոհոլային խմիչքների համար սահմանված ակցիզային հարկի դրույքաչափերը։ Նախագծով նախաձեռնությամբ առաջարկվում է ավելի առաջանցիկ տեմպերով բարձրացնել ակցիզային հարկի դրույքաչափերը, ակնկալելով ունենալ լրացուցիչ հարկային եկամուտներ։ Իհարկե այստեղ մենք պետք է խիստ զգուշավորություն դրսևորենք, որովհետեւ իրականում կյանքը այնպես պարզ չէ, ինչպես կարող են թվալ հանրահաշվական հաշվարկների արդյունքում, այսինքն այնպես չի, որ դրույքաչափը 10%-ով բարձրացնելով մենք ունենանք լրացուցիչ 10% հարկային եկամուտներ։ Այստեղ բազմաթիվ հարակից էֆեկտներ են աշխատում, մասնավորապես պահանջարկի գնային ճկունությունն է այստեղ իր դերակատարությունը ունենում, սպառողի հնարավոր վարքագիծների դերակատարությունը ունենում, չէ՞ որ սպառողը կարող է օրինակ բարձր գին ունեցող ծխախոտի կամ բարձր գին ունեցող ալկոհոլի փոխարեն սպառել մի քիչ ավելի ցածր գին ունեցող համապատասխանաբար ծխախոտ կամ ալկոհոլ, ու արդյունքում ունենանք նաև որոշակի եկամուտների կորուստ իդեմս ավելացված արժեքի հարկի։ Այս ռիսկերը ուզում եմ հավատացնել, որ մենք խորությամբ ուսումնասիրում ենք, ամբողջությամբ հաշվի ենք առնում եւ մեր գնահատականներում խիստ պահպանողական ենք, այսինքն մենք չենք գերագնահատում ակցիզային հարկի դերակատարությունը, որպեսզի չստացվի այնպես, որ տարին ավարտվի, պարզվի, որ մենք ունեցանք եկամտային հարկի գծով 28 միլիարդ դրամի կորուստ, բայց չունեցանք համարժեք մուտքեր այլ հարկատեսակների գծով։ Նախատեսում է բարձրացնել նաև գարեջրի ակցիզային հարկը, նախատեսում ենք ունենալ նաև ակցիզային հարկով հարկվող նոր ապրանքատեսակ։ Սկզբնապես քննարկվեցին 3 ապրանքատեսակներ, որոնք են դրանք բարձր շաքարայնություն պարունակող խմիչքներ, բջջային կապի մասին էինք մտածում, բայց հրաժարվեցինք այս գաղափարից, որովհետև կարծում ենք, որ վաղաժամ է այս մասին մտածել։ Մտածում ենք շքեղ ավտոմեքենաների մասին, բայց նորից հրաժարվեցինք այս գաղափարից, այսինքն առաջարկներից այս պահին մնացել է միայն բարձր շաքարայնություն պարունակող խմիչքների ակցիզային հարկով հարկելու առաջարկը։ Այդ բարձր լինելը ինչպես ենք որոշում, ըստ նախագծի առաջարկվում է որպես չափորոշիչ ընտրել 100 գրամ հյութի մեջ 5 եւ ավելի գրամ շաքարի պարունակությունը, եւ առաջարկվում է հարկը սահմանել 10% գնի նկատմամբ, բայց ոչ պակաս յուրաքանչյուր լիտրի հաշվով 30 դրամ։ Ուզում եմ ձեզ միանգամից տեղեկացնել, որ սա լայն տարածում ստացող հարկատեսակ է, հատկապես վերջին շրջանում աշխարհի երևի թե շուրջ 35-40 երկրներ, եթե ոչ ավելի շատ, այդ թվում տարբեր աշխարհամասերից՝ Եվրոպա, Ավստրալիա, Աֆրիկա, ինտենսիվ սկսում են կիրառել այս հարկատեսակը, նա նաև առողջապահական խնդիրներ է լուծում, բայց ձեզ հետ պետք է անկեղծ գտնվեմ, ֆինանսային նախարարության տեսակետից բնականաբար հիմնական շարժառիթը լրացուցիչ հարկային եկամուտներ գեներացնելն է, բայց եթե այս ճանապարհին մենք կարող ենք լուծել նաև այլ խնդիրներ, որը տվյալ դեպքում առողջապահության նախարարության խնդիրներից է, առողջ ապրելակերպ եւ այլն, ապա շատ ավելի լավ։ Այստեղ մի առաջարկ ունենք IQOS տեխնոլոգիայի ծխախոտի արտադրանքի հետ կապված, նախատեսվում է ակցիզային հարկի դրույքաչափը համադրելի դարձնել սովորական ավանդական ծխախոտի ակցիզային հարկի դրույքաչափի հետ։ Սա նորից բխում է հարկման արդարության սկզբունքից, որովհետև եթե երկու շատ մոտիկ փոխարինիչներ ունեն տարբեր, էականորեն տարբեր հարկային բեռ, բնականաբար սա աղավաղում է մցնում շուկայում, այսինքն պետք է նրանք հնարավորինս լինեն համադրելի։ Բնապահպանական հարկի հետ կապված, այստեղ նորից մի փոքրիկ միջոցառում ունենք, առաջարկում ենք, որպեսզի շարժիչի մեծ հզորություն ունեցող, դրանք ըստ էության 300 եւ ավելի ձիահուշ շարժիչի հզորություն ունեցող ավտոմեքենաներն են, եւ միաժամանակ 5 տարուց ավելի շատ վաղեմություն ունեցող ավտոմեքենաները վճարեն լրացուցիչ բնապահպանական հարկ։ Այսօր նախատեսված է 50 դրամ, առաջարկում է 150 դրամ։ Գաղափարը հետևյալն է, որ որքան ավտոմեքենան հին է եւ որքան նրա շարժիչի հզորությունը մեծ է, այլ հավասար պայմաններում նա ավելի շատ է աղտոտում մթնոլորտային ավազանը, եւ ըստ այդմ առաջարկում է ավելի բարձր բնապահպանական հարկ։ Նաեւ եկամուտների հնարավոր կորուստը փոխհատուցելու համար մենք ներուժ ենք տեսնում պետական տուրքի հետ կապված, մասնարարպես մեր դիտարկումները ցույց են տալիս, որ կան գործունեության տեսակների համար նախատեսված պետական տուրքեր, որոնք վճարվում են լիցենզիաներ ունենալու համար, որոնք տարիներ շարունակ, նույնիսկ տասնամյակներ չեն վերանայվել, եւ բնականաբար այդ ընթացքում ունեցել ենք գնաճ, ունեցել ենք տնտեսության զարգացում ու
այդ անվանական չափով սահմանված պետական տուրքի դրույքաչափերը իմաստազրկվել են, որովհետև իրենց խնդիրը չեն լուծում, ոչ ֆիսկալ առումով, ոչ էլ կարգավորիչ առումով։ Այս պարագայում առաջարկում եմ, որպեսզի ֆինանսավարկային հատվածի կազմակերպությունների համար էականորեն բարձրացվի պետական տուրքը, բանկեր, վարկային կազմակերպություններ, գրավատներ եւ այլն, եւ քննարկվում է նաեւ քաղաքացիների կողմից որոշ ծառայություններից օգտվելու համար սահմանված պետական տուրքի դրույքաչափերի բարձրացման հարց, որոնք են դրանք հյուպատոսական ծառայություններ, ավտոմեքենաների պետհամանիշ տրամադրելու կամ փոխարինելու ծառայություններ։ Այս վերջինները դեռևս ամբողջությամբ համաձայնեցված հաստատված չեն, սա դեռևս քննարկվում է միգուցե եւ սա չլինի առաջարկների վերջնական տարբերակում։ Շատ կարևոր հատված է խաղային գործի ոլորտը։ Հարգելիներս, հիշում եք, երբ որ խոսում էինք այն մասին, որ ունեն գործունեության տեսակներ, երբ որ հարկի մեծությունը ընդհանրապես կապված չէ ֆինանսական արդյունքի հետ։ Ամենավառ դրսևորումը խաղային ոլորտն է, որը վճարում է հիմնականում ֆիքսված հարկեր կամ պետական տուրքի տեսքով կամ արտոնագրային հարկի տեսքով, եւ այդ ոլորտում ստեղծված ամբողջ նոր արժեքը որևէ այլ հարկատեսակով չի հարկվում, ոչ ավելացված արժեքի հարկով, ոչ շահութահարկով։ Ժամանակին տրվել է այս լուծումը, հաշվի առնելով, որ չկան բավարար վարչահարական կարողություններ չափելու այս ոլորտում ստեղծվող նոր արդյունքը, այսինքն որքան շրջանառություններ են տեղի ունենում այս ոլորտում, այսինքն որքան խաղադրույքներ են կատարվում, որքան շահումներ են վճարվում եւ այլն, հա։ Հիմա կարծում եմ, որ մենք պատրաստ ենք քայլ կատարելու եւ ըստ էության ունենալու վարչարական լուծումներ, այդ թվում տեխնիկական լուծումներ, եւ դրանց միջոցով գնահատելու խաղային ոլորտում գեներացվող հասույթները, դրամական հոսքերը եւ դրանց հիման վրա նաեւ նոր ստեղծված արժեքը, շահույթը։ Այս հանգամանքը հաշվի առնելով մենք առաջարկել ենք եւ դա արտացոլված մեր շրջանառած նախագծում, որպեսզի խաղային ոլորտի հարկումը տեղափոխվի արդյունքի հիման վրա հարկման համակարգ, այսինքն նրանք էլի ազատված մնան ավելացված արժեքի հարկից, որովհետեւ ամբողջ աշխարհում երևի թե չկա նման պրակտիկա, որ խաղային ոլորտը հարկի ավելացված արժեքի հարկով, բայց նրանք սկսեն վճարել շահութահարկ։ Մեր գնահատմամբ այստեղ մեծ ներուժ կա եւ կարծում ենք, որ այո, ժամանակը հասունացել է, որպեսզի մենք շահումով խաղերը, տոտալիզատորները տեղափոխենք շահութահարկով հարկման համակարգ։ Եվ վերջում կցանկանայի ուղղակի ձեզ տեղեկացնել, որ գույքահարկի բարեփոխումը մեր օրակարգում է, մենք այս մասին չենք մոռացել, պարզապես այ երկրորդ փուլի բարեփոխումների օրակարգում է, նախատեսվում է վերանայել գույքային հարկերի համակարգը, այն դարձնել ավելի սոցիալական տեսակետից արդար եւ ավելի վերաբաշխողական, այսինքն շքեղ առանձնատների, շքեղ ավտոմեքենաների համար միգուցե նույնպես, որպեսզի վճարվի ավելի բարձր հարկ եւ ոչ թե այսքան ցածր հարկ, որը հետևանք է նրանց կադաստրային արժեքների եւ շուկայական արժեքների միջև եղած անսահման մեծ տարբերության։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ ունենք դեպքեր, երբ որ բազմապատիկ կամ տասնյակ անգամներով կադաստրային արժեքները, որոնք հարկման հիմք են հանդիսանում, զիջում են համապատասխան գույքի շուկայական արժեքներին։ Այս առումով միջգերատեսչական հարթությունում գործընթացներ են ընթանում անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի, տարածքային կառավարման նախարարության հետ, պետական եկամուտների կոմիտեի հետ, եւ 2019 թվականի ընթացքում մենք հանդես կգանք համապատասխան առաջարկության։ Եվ ես առաջարկում գույքային հարկերի համակարգը մենք դիտարկենք եկամտային հարկի նույն կոնտեքստում, որովհետև աշխարհում ինչպես են հարկման պրոգրեսիվությունը ապահովում, կամ եկամուտներն են հարկում պրոգրեսիվ սկզբունքով, այսինքն շատ եկամուտներից շատ հարկ, կամ գույքն են հարկում պրոգրեսիվ սկզբունքներով, որովհետև ի վերջո այդ եկամուտները ինչ որ պահի վերենացվում գույքի։ Իհարկե դրա մի մասը կարող է սպառվել այլ ուղղություններով, խնայողություն լինել, բայց դրա մի մասը վերացվում գույքի, այսինքն գույքի պրոգրեսիվ հարկմամբ մենք կարևոր քայլ ենք կատարում դեպի պրոգրեսիվ հարկման համակարգ։ Ինչպես հիշում եք, մեր սկզբունքներից մեկն այն էր, որ հարկային բարեփոխումների ազդեցությունը պետք է լինի չեզոք, այսինքն մենք չենք ակնկալում լրացուցիչ հարկային եկամուտներ, հետևաբար նաև չենք ակնկալում հարկային եկամուտների կորուստ։ Մեր պարագայում կորուստ ենթադրող միջոցառումները որոնք են։ Առաջինը դա եկամտային հարկի դրույքաչափի իջեցումներ, կորուստը գնահատել էին 27.5 միլիարդ դրամ։ Երկրորդը ավելացված արժեքի հարկի շեմի բարձրացումն է, կորուստը գնահատվում է շուրջ 11.5 միլիարդ դրամ։
Այո, եթե մենք 58.35 միլիոնի փոխարեն նորից կսենք իրարել 115 միլիոն դրամ, ընդ որում շատ կարևոր դիտարկում էստեղ ցանկանայի կատարել, ուրեմն հարկ վճարողների թվականակը, որոնք ընկած են 58.35 միլիոն 100-երորդականի եւ 115 միլիոնի միջակայքում, ընդամենը 2800 է մոտավորապես։ Հիմա այստեղ շատ կարևոր որոշում պետք է կայացվի ի վերջո։ Մենք գնում ենք այս փոփոխությանը, որովհետև ստացվում է, որ մենք ըստ էության այդ 11.5 միլիարդ դրամը ըստ էության բաշխում ենք այդ 2800 տնտեսավորող սուբյեկտների միջև։ Այսինքն նրանց հարցն է ըստ էության որոշվում, կլինեն շրջանառության հարկի համակարգում, թե չեն լինի շրջանառության հարկի համակարգում, լինելու պարագայում բնականաբար այդքան ավելի քիչ հարկ կվճարեն այդ 2800 հարկ վճարողները։ Շարունակելով ձեր հարցի պատասխանը, երրորդ հիմնական բաղադրիչը այս փոփոխությունների, որը ենթադրում է հարկային եկամուտների կորուստ, դա միկրոձեռնարկատիրության հարկման համակարգի ներդրումն է։ Սրա մասով կորուստը մեր գնահատմամբ մեծ չէ, ինչու, որովհետև տեսեք, այսօր էլ մենք ունենք հարկման արտոնյալ համակարգեր, որոնք հարկերից, հիմնական հարկատեսակներից ազատված են։ Դրանք ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտներն են՝ շուրջ 2800 և ինքնազբաղվածները՝ շուրջ 2000։ Այսինքն միկրոձեռնարկատիրության հարկման համակարգը գալիս է փոխարինելու այս երկու համակարգերին։ Մենք պարզապես միավորում ենք այս երկու համակարգերը։ Իհարկե որոշ վերանայումներով, մասնավորապես մեկի դեպքում այսօր շեմը 9 միլիոն է ինքնազբաղվածների, ընտանեկան ձեռնարկատիրության դեպքում 18, մենք առաջարկում ենք 20 միլիոն դրամ շեմ։ Ինքնազբաղված անձինք աշխատողներ չեն կարող ունենալ, ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտները կարող են ունենալ միայն ընտանիքի անդամներից, մենք առաջարկում ենք ազատականացնել, ասում ենք, քանի աշխատող ուզում եք, ում ուզում եք կարող եք ներգրավել ձեր ձեռնարկատիրական գործունեության մեջ։ Ինքնազբաղված անձինք կարող են գործունեությունը իրականացնել մեկ վայրում, մենք վայրի սահմանափակում չենք դնում։ Սրանք իրականում ազատականացումներ են, բայց քանի որ կա 20 միլիոն դրամ իրացման շրջանառության առավելագույն շեմը, մեր գնահատմամբ այս փոփոխությունը առանձնապես մեծ հարկային եկամուտների կորուստ չի ենթադրում։ Հիմա գանք եկամտային մասին։ Եկամտային մասով ինչպես ենք ծախսելու այդ 27.5, 11.5 պլյուս միկրոձեռնարկատիրության հարկման կորուստը։ Բնականաբար մենք յուրաքանչյուր փոփոխության մասով ունենք մեր գնահատականները եւ մենք կարողանում ենք գալ հաշվի կշռվածության։ Մասնավորապես օրինակ քաղցր ըմպելիքների ակցիզային հարկով հարկման պարագայում մենք տարեկան կտրվածքով մեր գնահատականներով շատ պահպանողական 3.3 միլիարդ դրամ առնվազն լրացուցիչ հարկեր կարող են գեներացնել։ Ծխախոտի արտադրանքի ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացումը էլ ավելի մեծ ներուժ ունի, բայց մենք պետք է գնահատենք այդ կողմնակի էֆեկտները, որպեսզի վերջնական հասկանանք, թե ինչքան է ակնկալվող լրացուցիչ եկամուտների իրատեսականությունը։ Ֆինանսական ունենք մոտավոր գնահատական 6.5-7 միլիարդ տարբեր տարիների։ Ֆինանսական հատվածի համար նախատեսվող պետական տուրքի դրույքաչափի բարձրացումը նույնպես մեծ ներուժ ունի, որովհետև ֆինանսական հատվածը լայն ցանց է ներկայացնում ըստ էության, նորից կախված նաեւ թե վերջնական առումով ինչ որոշումներ կկայացվեն պետական տուրքի վերանայման մասով, մենք կունենանք վերջնական գնահատականը։ Այս պահին այնինչ որ արտացոլված է նախագծում, մեր գնահատմամբ մեզ թույլ է տալիս գալ հաշվի կշռվածության, առանց ռիսկի տակ դնելով այդ թվում նշված 150 միլիարդ դրամ լրացուցիչ եկամուտները, շուրջ 150 միլիարդ դրամ, որը ակնկալվում է 2019 թվականի համար։ Բնապահպանական հարկից ակնկալվող գումարը անկեղծ ասած մեծ չէ, ինչու, որովհետև այն ավտոմեքենաների թվականակը, որը ես բնութագրեցի, այսինքն որ ունենան 300-ից բարձր շարժիչի հզորությամբ 300-ից բարձր ձիաուշ հզորությամբ շարժիչ եւ միաժամանակ լինեն 5 տարուց ավելի հին ավտոմեքենաներ, շատ չեն։ Մեր գնահատականներով շուրջ մոտ 2%-ն են ամբողջ շահագործող ավտոմեքենաների, ըստ այդմ այս ակնկալվող գումարը մեծ չէ, բայց սա մենք նայում ենք որպես երևույթ, ոչ միայն որպես ֆիսկալ խնդիր, այլ որպես երևույթ, իսկ խաղային ոլորտի ներուժը մենք բավական բարձր ենք գնահատում։ Այս պահին թվեր հնչեցնելը մի քիչ կարծում եմ ճիշտ չի լինի, որովհետև դեռևս մեր վերջնական հաշվարկներն ենք կատարում, բայց վստահեցնում եմ ձեզ, որ թվերը բավական հավակնոտ են ու առաջիկա մեր հանդիպումների շրջանակներում կհնչեցնեմ նաև այդ թիվը։ Ոչ միայն ահա դեպի
Շնորհակալություն։ Իրապես տեսեք, եթե խոսում ենք շահութարկի դրույքաչափի իջեցման մասին, այն հավասարապես տարածվում է տնտեսության բոլոր ոլորտներին, որովհետև տնտեսության բոլոր ոլորտներում գործող սուբյեկտները, որոնք ավելացված արժեքի հարկ վճարողներ են, վճարում են շահութարկ։ Այս առումով չեմ կարծում, որ գույքահարկի բարեփոխումը, որի մասին խոսեցինք, որը ենթադրում է կադաստրային արժեքների մոտարկում շուկայական արժեքներին, խոչընդոտ է հանդիսանալու շինարարության զարգացմանը։ Չեմ կարծում այդպես, հետևյալ պարզ պատճառով, որ նույն այդ շինարարը, որը վճարում է այսօր շահութար 20%, վճարելու է 18%, իսկ գույքահարկը ոչ թե նրա հարկն է, այլ իր կողմից ապագայում կառուցվելիք գույքի հարկն է։ Չեմ կարծում նաև, որ գույքահարկի դրույքաչափի բարձրացումը, որը ըստ էության բարձրացում չէ, այլ մոտարկում է այն չափին, որին ի սկզբանե պետք է լիներ, որովհետև ծիծաղելի է, երբ որ ձեր նշած նույն հյուսիսային պողոտայում, ասենք 240 քառակուսի մետր մակերեսով բնակարանի համար վճարվում է մի քանի հազար դրամ գույքահարկ, դա անհասկանալի երևույթ է։ Եվ չեմ կարծում, որ գույքահարկի բարեփոխումը կարող է հանկարծ հանգեցնել բնակարանի նկատմամբ պահանջարկի կրճատման, հետևաբար նաև շինարարության ոլորտի վնաս հասցնել։ Ձեր երկրորդ հարցադրման հետ կապված շատ կարևոր հարցադրում եք անում, որ արդյոք խնդիր է դրված ամեն գնով ու արտահանման բոլոր դրսևորումները խրախուսել, թե հատկապես այն, ինչը ինտելեկտուալ միտք ունի իր մեջ, աշխատատար է, ավելի նոր ստեղծված արժեքի մեծ մասնաբաժին ունի, այո, հենց այդ երկրորդ հատվածին է հիմնականում ուղված, որովհետև եթե մենք եկամտային հարկի դրույքաչափ ենք իջեցնում, սա առաջնահերթորեն էժանացնում է այդ ինտելեկտուալ աշխատուժը, այդ արտադրողական աշխատուժը, որը շատ դեպքերում մեր արտահանվող ապրանքի ինքնարժեքում էական տեսակարար կշիռ ունի, և դրանով իսկ մենք մեծ հույս ունենք, որ այս բարեփոխումը էականորեն նպաստելու հենց այդ որակյալ, ճակերտավոր ասենք, որակյալ արտահանման մրցունակության բարձրացման։